Բարև ձեզ, սիրելի հեռուստատեսի դիտողներ։ Հիմնակարի տաղավարում այսօր խոսելու ենք ազգային խորհրդանիշներից մեկի ազգային դրամի մասին։ Մեզ հյուրընկալել են ազգային արխիվի տնօրեն Ամատունի Վիրաբյանը, ինչպես նաև Կեն Կոմենդանյանը, որը հանդիսանում է ազգային դրամի նշանի հեղինակը եւ փորձագետ դրամի հետ կապված հարցերում։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը չմերժելու համար։ Դիտենք տեսանյութ, որից հետո կանցնենք մեր այսօրվա թեմայի քննարկմանը։ Հայաստանի տարածքում հայտնաբերված ամենահին մետաղադրամները պատկանում են Քրիստոսից առաջ 6-ից 5-րդ դարերին։ Քրիստոսից առաջ 3-րդ դարի երկրորդ կեսից ծոփքի հայ արքաները հատում են արդեն իրենց սեփական մետաղադրամները։ Հայոց արքայատոհմերից հայտնի են հատկապես Արտաշեսյան արքաների հատած դրամները, որոնց մեջ աչքի են ընկնում աշխարհակալ արքա Տիգրան Մեծի դրամները։ Հելլենիստական ժամանակաշրջանի բնորոշ հայկական դրամների դիմերեսին որպես կանոն միապետի դիմապատկերն է։ Դարձերեսին դիցաբանական խորհրդանշան ներ եւ արքայի անունն ու տիտղոսը հունարեն գրերով 11-րդ դարում Կիլիկիայի հայկական իշխանապետության հետո նաեւ թագավորության հիմնումից հետո Կիլիկիո հայոց արքաները թողարկում են իրենց դրամները, որոնց վրա առաջին անգամ հայտնվում են հայերեն գրություններ։ Արդեն 20-րդ դարում հայտնվում են առաջին հայատար թղթադրամները։ Առաջին հանրապետության տարիներին 1920 թվականին շրջանառության մեջ են դրվում նաեւ զուտ հայկական առաջին թղթադրամները, իսկ 1921 թվականին Հայաստանի սոցիալիստական Խորհրդային Հանրապետության թղթադրամները։ Հայաստանի Խորհրդային Միության կազմի մեջ մտնելուց հետո երկրի տարածքում շրջանառվում էր ԽՍՀՄ դրամները։ Հայաստանի անկախացումից հետո մեկնարկեց նոր փուլ հայկական դրամի պատմության մեջ։ Ազգային արժույթը դարձավ հայկական դրամը։ Հայաստանի Հանրապետության ազգային արժույթի ներդրումն իրականացվել է Գերագույն խորհրդի կողմից ստեղծված դրամաշրջանառության կարգավորման պետական հանձնաժողովի 1993 թվականի նոյեմբերի 19-ի որոշմամբ։ 2018 թվականից նախատեսվում է Հայաստանում շրջանառության մեջ դնել հայկական 3-րդ սերնդի թղթադրամները։ Պարոն Վիրաբյան, դրամները, հատկապես մետաղադրամները դեռ հարյուրամյակներ առաջ են մտել Հայաստանում շրջանառության մեջ, նաև հենց հայկական արտադրության թղթադրամները ավելի ուշ 20-րդ դարում հայտնվեցին։ Ձեր կարծիքով դրամը բացի արժույթ լինելուց իր մեջ պատմական տեղեկատվություն պարունակում է եւ այն կարող է հանդիսանալ տվյալ պատմական ժամանակաշրջանը, հասարակական քաղաքական հարաբերությունները ուսումնասիրելու տեսանկյունից աղբյուր կարող է մեզ համար հանդիսանալ։ Իհարկե, այսօր մենք հռոմեական կայսրերի կամ Արտաշեսյան հայոց թագավորների պատկերները մենք դրամների շնորհիվ ենք այսօր կարողանում պարզել, թե ինչպիսիք էին նրանք, ինչպիսի հասակ ունեին, կամ քանի տարի են իշխել, քանի տարի են ապրել։ Դրամների շնորհիվ հիմնական աղբյուրը հին աշխարհի պատմության թագավորական տների, թագավորական դինաստիաների ուսումնասիրման աղբյուրը դրամներն են, որոնք պահպանվել են եւ որոնց շնորհիվ մենք կարողանում ենք պատմության ճշգրիտ ժամանակները նշել եւ դինաստիաների առաջի հիմնադիրներից միջև վերջինը։ Ամատունի Վիրաբյան, պատմական գիտությունների դոկտոր, 1980 թվականից տարբեր գերատեսչություններում ղեկավարել է արխիվային բաժինը։ 2003 թվականից Հայաստանի ազգային արխիվի տնօրենն է։ 2004 թվականից Հայաստանի Հանրապետության գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի մասնագիտական խորհրդի անդամ է։ 2007 թվականից Մեսրոպ Մաշտոցի անվան հին ձեռագրերի գիտահետազոտական ինստիտուտի կառավարման կոլեգիալ մարմնի խորհրդի անդամ է։ Համահեղինակ է մի շարք գրքերի ու ժողովածուների։ Հայոց իրականության մեջ բնականաբար իրենց դրամներն են ունեցել Արտաշեսյանները, հատկապես Տիգրան Մեծից սկսած, մինչև վերջի Արտաշեսյան դինաստիայի, մինչև նրա վերջին թագավորները, դժբախտաբար արշակունիները եւ բագրատունները չեն ունեցել, օգտագործել են բյուզանդիական, ռոմեական, սասանյան պարթևական դրամներ, շրջանառության մեջ Հայաստանում դրանք են եղել, բայց Կիլիկյան հայոց թագավորները համարյա բոլորը ունեցել են դրամներ, հիմնականում պղնձյա եւ արծաթյա դրամներ, եւ կա լորե թագավոր Գյուրո Պաղատը ունեցել է մի փոքր արծաթե, որից մի քանի օրինակներ են պատել, հայերեն չկա, եւ փաստորեն պատմության ընթացքում օգտագործել ենք այն երկրների դրամները, որոնց կազմում եղել է Հայաստանը, թուրքական, պարսկական, ռուսական։ Եվ միայն 1915 թվականին Հայաստանի առաջի հանրապետության սկսեց տպագրել իր թղթյա դրամները, մետաղյա դրամ այլևս չի եղել այն ժամանակ։
Բնականաբար դրամները մեծ դեր ունեն պատմություն ուսումնասիրելու գործում, հատկապես աշակերտներին, դպրոցականներին պատմությունը պատկերազարդ ներկայացնելու համար։ Շնորհակալություն, պարոն Կոմենդանյան։ Դրամները ունեն ինքնատիպ ձևավորում և կրում են տվյալ ազգի բնորոշ նախշեր, գործիչներ։ Ձեր ըստ ձեզ կան ընդունված միջազգային չափորոշիչներ, որոնց համաձայն դրանք ստանդարտներ են, հա, որոնց համաձայն դրամները կազմվում են, և դրանք իրենց մեջ ինչ-որ հաղորդագրություն մեսիջ պարունակում են տվյալ ժամանակի հասարակության համար կամ միգուցե աշխարհի համար ընդհանրապես, այսինքն նաև քաղաքական խնդիր այդ իմաստով դրամի վրայի պատկերը ունենում է, թե ոչ։ Առաջի հերթին ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավերի համար, և ինձ համար մեծ պատիվ է հայտնվել այս տաղավարում ձեզ հետ միասին, պարոն Ամոնտոնի, և ձեզ հետ, պարոն Հովանիսյան։ Կարեն Կոմենդանյան, դրամի նշանի հեղինակ, հետազոտում է արժույթների նշանները, դրամների և քաշի միավորների կապը։ Իրականացրել է մոտ 2 տասնյակ դասախոսություններ դրամի, դոլարի և եվրոյի նշանների պատմությունը թեմայով։ Ներկայացրել է ազգային ժառանգության զբոսայգու նախագիծը, նպաստում է ազգային արժեքների ճանաչմանը լուսանկարների անհատական ցուցահանդեսների միջոցով, աշխատում է դրամ բառի էությունը և դրամի նշանի օգտագործման վերլուծությունը մենագրության վրա։ Ես համաձայնվել եմ այս հարավերի միայն այն պատճառով, որ կարծում եմ, որ բոլորս կերտում ենք մեր պետականությունը յուրաքանչյուրս, և թող իմ խոսքը լինի մի կաթիլի նման ամբողջ մեր հայկական ազգային ծով։ Մեկտեղ միասին ասեմ, որ հերոստատուղի մոտով չստացվի սխալ պատկեր, ես դրամագետ չեմ և պատմաբան չեմ, սակայն զբաղվում եմ որոշ հարցով, որը կապված է նաև մեր դրամների և խորհրդանշանների հետ կապված։ Եվ եթե թույլ կտաք, իմ ասենք անձնական կարծիքը, եթե ժամանակ կմնա, կասեմ ամենավերջում, բայց բոլոր դեպքերում կուզեմ մոտենալ այդ հարցին օբյեկտիվորեն, որովհետև բարձրաբավականի բարդ է և միանշանակ չէ, և տեղ դա դառնում է անշնորհակալ գործ միանշանակ կարծիք հայտարարել։ Ինքս փորձել եմ իհարկե ինքս ինձ համար պատասխան գտնել, և կարծում եմ, որ միանշանակ տենց հստակ շրջանակներ գոյություն չունեն, որովհետև յուրաքանչյուր երկիրը, յուրաքանչյուր սոցիումը ընտրում է այն, ինչ որ իրանց համար այդ պահին շատ կարևոր է, և այդ դեպքում կարելի է բաժանել այդ բոլոր մոտեցումները ավանդականին և ոչ ավանդականին։ Ավանդականի մեջ մտնում են այն պատկերները, որոնք բոլորիս քաչ հայտնի են, դրանք թագավորների, կայսրների պատկերներ են։ Մինչև 20-րդ դարը հիմնականում թագավորների, կայսրների պատկերներ։ Բայց ամեն դեպքում հավել կա, ասենք հիմնականում թագավորների, կայսրների պատկերներ են, 20-րդ դարում սկսեց փոխվել։ Նո, մինչև հիմա մենք ունենք Բրիտանիայի թագու պատկերը, ոչ, Անգլիայում ունենք թագու, ասենք, պատկերը, Ավստրալիայում նաև։ Դա զուտ ավանդական մոտեցում է, որը եղել է դարերի ընթացքում։ Ոչ ավանդական մոտեցումը ցույց է տալիս, և դա իրոք շատ բազմազան է, որ պատկերում են շատ-շատ տարբեր բաներ։ Օրինակ, եթե մենք վերցնենք նույնիսկ դոլարի օրինակով, մենք գիտենք, որ իրանք պահպանում են ավանդական մոտեցումը բոլոր դոլարների վրա այն գործիչներին, որոնք կերտել են այս պետությունը։ Պետությունը երկար պատմություն չունի, սակայն ունեն նախարարերի սահմանադրությունը մշակող նաև, այո, նաև, այսինքն այն հայրերը, որոնք ստեղծել են այդ պետությունը, շատ գովելի մոտեցումը։ Միջդա դրանք ունեն օրինակ մի հին 10 դոլարանոց տղտադրան, որտեղ պատկերված է բիզոնը, կենդանու աշխարհի եկը։ Իսկ մենք ունենք այլ բազմատիվ օրինակներ, որտեղ կա նաև և կենդանական և բուսական աշխարհներ պատկերված այս կամ այլ երկրի թղթադրամների վրա։ Նաև տեսել եմ մի օրինակ հենց Շվեյցարի օրինակով։ Տեսեք, մենք խոսում ենք և Ամերիկայի Միացյալ Նահանգների և Շվեյցարի, որոնք հայտնի են հենց ֆինանսական իրանց համակարգերով,
աշխարհում ամբողջ այդին այդպես։ Սակայն մենք ասենք մեկ դեպքում Միացյալ Նահանգները պահպանում են ավանդական մոտեցում, իսկ Շվեյցարիան գնաց լրիվ ֆուտուրիստիկ փոփոխում է դիզայն։ Ֆուտուրիստիկ մոտեցում ցուցաբերեց 2005 թվականին հայտարարել են մրցույթ և ընտրել են մի հետաքրքիր, բայց շատ անհասկանալի տարբերակներ, որտեղ պատկերված էին մարդու կառուցվածքը, ներվային և արյան համակարգերը, այո, և նույնիսկ ասենք արյան բջիջները, օրինակի համար։ Հետո որոշել մի քիչ մեղմացնել և թողել են ասենք մարդու բջիջը և կարդիոգրաման։ Իհարկե դա մի քիչ անհասկանալի է բոլորի համար, դրանք որոշել են այդ իրանց որոշումը։ Մեկտեղ միասին մենք պետք է հիշենք, որ թղթադրամները հավեր չեն, դրանք ունեն որոշակի ժամանակ օգտագործելու։ Մինչև 6 ամիս, եթե բավականին որակով չեն, մինչև 6 ամիս։ Իսկ տեսեք, պարոն Վիրավեն, պարոն Կոմենդանյանը նշեց այդ ձևարվա սկզբունքները, որ ավանդաբար կարելի է նույն նկարը ունենալ, տարբեր իհարկե որոշակի դիզայնի փոփոխությամբ, և կա մյուս տարբերակը, երբ որ անդադ փոխում է։ Մեր դեպքում մենք ինչ սկզբունք պիտի ընդունենք մեր ազգային դրամները ձևավորելիս։ Ես մտածում եմ, որ մենք, քանի որ նոր ենք, ընդամենը ազգային դրամը 1993 թվականից է եղել, դեռ 25 տարին հաջորդ տարի է լրանալու, հետագայում մենք կարող ենք այլ բազմազանության անցել, կենդանական, թռչական աշխարհ, իմիջիայլոց նամականիշները արդեն հնարավորություն կա այդպիսի, այդպես վարվում են նամականիշներ, որպես պետության խորհրդանիշ, նամանականիշն էլ է պետական նշան, այնտեղ արդեն կան, տարբերությունը հստակ է, և ընդհակառակ այնտեղ մարդկային դեմքերը, պետական գործիչները ավելի քիչ են, քան կենդանական աշխարհ, մայրաքաղաքներ և այլն և այլն։ Բայց քանի որ մենք, ասեցի, 25-ամյակը դեռ դրամի չի լրացել, մենք առաջինը պետք է մեծ ուշադրություն դարձնենք մեր մշակույթի, գիտության գործիչների, նաև պետական գործիչներին, ռազմական գործիչներին, բայց ցավոք սրտի առաջմս ես իշքան մտորում եմ, մենք դեռ 10-ից 15 մշակույթի գործիչներ ենք դրամների վրա ներկայացնել, մի մասն էլ այլևս գոյություն չունի, ասենք 10, 20, 50, 100, 500 դրամները չկան այլևս։ Իհարկե պետք է հաճախակի, դրամի համար հաճախակին դա ընդունելու չէ, բայց որոշակի ժամանակաշրջանից հետո ես գտնում եմ, որ ինչքան հնարավոր է պետք է թարմացվի դրամը, որտեվ տեսեք, մենք հաճախ տեսնում ենք, որ մեր երիտասարդ ծերունդը այլևս նույնիսկ չի ճանաչում, եթե նկար ես պատկերում, ասենք պատին կախված է մտավորականների, մեր մշակույթի նշանավոր գործիչների, պատկերները հաճախ չեն ճանաչում, դրա համար դրամը այն միջոցն է, որը մարդը ամեն օր է շփվում և որը հնարավորություն է տալիս, անկախ քո կամքից դրամը ուսումնասիրում ես և մտածում ես, ով է դրամի վրա։ Սա գտնում եմ, որ այո, այդպիսի հաճախականություն պետք է լինի պատկերների փոփոխության և որոշակի ժամանակաշրջան, ասենք 5 տարի մեկ հնարավոր է փոխվել, 5 տարին իհարկե ոչ կարճ ժամանակ է, ոչ էլ երկար ժամանակ, և պետք է մտածել այդ մասին, որտեղ արդեն ասենք մեր դրամները երկար ժամանակ է, 5000 դրամը, 1000 դրամը, որոնք հիմնական շրջանառու միջոցներ են, 10-ը և 20-ը, այս 4 դրամները երկար ժամանակ չեն փոխվել, ես ոչինչ չունեմ Չարենցի, Սարյանի, Թումանյանի, բայց ուրիշ մեծեր էլ կան, որ ժամանակի ընթացքում պետք է փոփոխեն, Սարյանի նշած 4 դրամները դրանք են։ Այդ հենց այդ հարցն եմ ուզում քննարկել, եթե հիշում եք պարոն Կոմենդանյան, պարոն Վիրաբյան, ձեր երկուսի տեսակետները, Կենտրոնական բանկը որոշ ժամանակ առաջ հայտարարեց նոր երրորդ սերնդի հայկական դրամների շրջանառության մեջ մտնելու մասին, երբ 2018-ից կմտնեն, և հիմնականում մեր մշակութային գործիչների պատկերներ են նախատեսում, օրինակ ասենք Պարուշ Սևակ, Տիգրան Պետրոսյան, շախմատի չեմպիոն Վիլյամ Սարոյան, Կոմիտաս, Հովանես Այվազովսկի և Գրիգոր Լուսավորիչ, որ 50,000 դրամանոցի վրա պիտի լինի։ Ամենևին դեմ չլինելով մշակույթի մշակութային գործիչներին, բայց արդյոք դրամը լինելով ազգային խորհրդանիշ, նաև ինչ-որ իմաստով նաև պետականության խորհրդանիշ,
ճիշտ չի, չեն լինի, որ այս գործիչների կողքին կամ գոնե այս ծերնդի դրամների վրա ունենայինք պետական խորհրդանիշներ կամ միգուցե պետական գործիչներ, կամ եթե դա լիներ վիճահարույց, միգուցե սիմվոլներ, որոնք խորհրդանշեն պետությունը, պետականությունը, բանակը եւ մնացած այլ այն ինստիտուտները, որոնք հանդիսանում են պետության առասքը։ Այդ ձեր կարծիքը որպես պատմաբան եւ դրամների հարցերով։ Բոլոր դեպքերում մինչեւ մենք պատասխանը գտնենք, մենք կարծում ենք պետք է հարցը ընդհանրացնենք եւ հասկանանք ինչին է ծառայում ընդհանրապես փողը դրամը եւ ինչի ենք պատկերում որոշ պատկերները հենց դրամի վրա։ Պարոն Նամատունին շատ ճիշտ նշեց, որ ժողովուրդը ավելի շատ առնչվում հենց փողի հետ, քան թե ուրիշ բանի հետ ամենօրյա։ Սակայն փորձը ցույց է տալիս, որ շատ դեպքերում մարդիկ չգիտեն ինչ ովը պատկերված դրամի վրա, ցավոք սրտի։ Ասենք մենք պետք է գտնենք զանազան տարբերակներ, որպեսզի հասցնենք այն մեր ժառանգությունը, որ մենք ունենք մեր հասարակության յուրաքանչյուր մարդու։ Շատ դժվար աշխատանք է եւ կարծում եմ միայն փողի պատկերներով մենք չենք կարող դրան հասնել։ Եվ այդ դեպքում փողը կատարում է մասնակի դեր։ Մենք պետք է փնտրենք նաեւ լրացուցիչ ճանապարհները, որոշակի ճանապարհներ գոյություն ունեն։ Վերջինք հիշելով, որ մեզ մոտ կոչում է թղթադրամ ունենք եւ մետաղադրամ, այդ բարերը չեն պարունակում պատմական արմատներ դրամի։ Օրինակ, եթե վստենք անգլերենով տարբերակը կամ ռուսերենով, անգլերենով դա կոչվում է bank note, ռուսերեն բանկնոտը, դա պատմականորեն եղել է ինչ-որ ֆինանսական հաստատության պարտավորագիր, դրանք փողի փոխարեն պարտավորում են այս թղթի տեսքով։ Ժամանակ ընթացքում դա դարավ պետական, ասենք, հատկանիչ, հա, հատկանիչ։ Եվ մինչև հիմա դա այդպես է։ Այսինքն մենք պետականության եւ պետության մասին ասելով, մենք պետք է հասկանանք, որ յուրաքանչյուր պետությունը ունի պարտադիր էլեմենտներ, տարեր։ Դա, ասենք, դրոշնի, օրգներկը, զինանշանը եւ իհարկե արժույթը։ Այդպես պետություն չկա, որ ասենք երևի իր դրամը չունենա արժույթը։ Եվ յուրաքանչյուր պետությունը որոշում է թերադրել որոշ արժեքներ հենց դրամի վրա։ Բայց նաև կան, այստեղ մի քիչ ես ուրիշ հարց եմ ուզում բարձրացնել, նաև կան տեխնիկական հարցեր, ինչպես մենք նշել ենք, որ թղթադրամը հավերժ չի։ Նաև մենք ապրում ենք այն ժամանակաշրջանում, որ գրեթե թղթադրամները, մետաղադրամները կամաց մղվում են շրջանառությունից, ասում են պլաստիկ կարտերի, որնաս ես ինքս ապրում եմ արտասահմանում եւ դրա էֆեկտը զգում եմ։ Ես շատ փոքր ինչ-որ ճնշին դեպքերում, ասենք, օգտագործում են ռեալ թղթադրամները կամ մետաղադրամները, ակե պլաստիկ կարտով շատ հարմար է։ Մեկտեղ միասին գրեթե բոլոր երկրներում դրան գոյություն ունեն եւ դեռ կունենան որոշ ժամանակ։ Ինչ վերաբերում է տեխնիկական հարցերին, մաշվածության, իհարկե դրանք ունեն որոշակի ժամանակ եւ իմ իմանալով հենց այդ պատճառով կենտրոնական բանկը որոշել անցնել նոր տեխնոլոգիային եւ բնցնել մինոր տեսակի կրիչ թղթի փոխարեն, որը պարանդակում է նաեւ սինթետիկ պարանդակություն մեջ ունի։ Դա կոմբինացիա է ասենց։ Եվ աշխարհում այդպես կան օրինակներ, կան նաև, ասենք, թղթադրամներ, որոնք լրիվ սինթետիկ են։ Նո, այնտեղ հարի խնդիրներ կան, այնտեղ կարող ներկա երկար չի մնում այդ սինթետիկի վրա։ Մի խոսքով, մեզ մոտ որոշել են օգտագործել այդ կոմբինացիան, որ ասենք թղթից է եւ սինթետիկայի։ Ներողություն, պարոն Իրաբյան, կուզեի նաև ձեր մեկնաբանությունը, որտեղ բացի տեխնիկական եւ այլ միայն մշակութային գործիքներ։ Էդգար, ուղակի ժորթը մշակութային գործիչներին ընդունում է, ում որ թվարկեցիր, վեճ չի առաջանում, բայց ցանկացած քաղաքական գործիչը միշտ երկի մաս է ընդունում, մի մասը բնակչության կարող է նրան ընդունել, մի մասը ցանկացած քաղաքական գործիչին։
դա նրա ճակատագիրն է, մի մասը կընդունի, բայց մշակութային գործի չի, ասենք Վիլյամ Սարոյանի նկատմամբ կամ Այվազովսկու նկատմամբ միանշանակ բոլորը ընդունելու են որպես հայ մշակույթի գործիչ, սա է խնդիրը, իսկ ընդունում եմ, որ մենք նաև պետք է ունենանք պետական խորհրդանիշները բանանող, դժբախտաբար դրանք բանի միջոցով էին, մետաղադրամների միջոցով էին, ասենք մեր զինանշանը կար մետաղադրամ, բայց քանի որ դուրս մղվեց մետաղադրամը, հիմնականում դուրս մղվեց, այսօր ինչ է մնացել, դա եւս կա, թե պետ հիմնական ծառայող շրջանառու միջոցը թղթադրամն է, քանի որ արժեքի խնդիր գոյություն ունի, մենք այսօր ունենք 200, 150 այդպիսի դրամներ, որոնք այդքան շատ շրջանառության միջոց չեն, շատ շրջանառության միջոց չէ, կարելի է օգտագործել մետաղադրամների համար, կարելի է ձեր ասածը բոլոր ամեն ինչը ընդունել եւ մետաղադրամների քանակ ավելացնել շրջանառության մեջ, ոչ միայն այնտեղ, մենք գիտենք միայն զինանշան է օգտագործվում եւ բանն է, արժեքն է գրված, մենք կարող ենք ուրիշ խորհրդանիշեր են, այսինքն դրոշի մյուս խորհրդանիշները պետականության, պետական հաստատությունների շենքերի անկախ պետականության ազգային ժողովի, կառավարություն, նախագահի նստավայր, որոնք ասենք, ես քիչ առաջ տեսակ, ես նշեցի նամականը, նամակին շերով մենք թողարկել ենք, ես ժամանակին եղել եմ հանձնաժողովի անդամ եւ կառավարության շենքը եւ ազգային ժողովի շենքը եւ նախագահի նստավայրի շենքը եւ այլ շենքեր Երևանի, մենք այդպիսի նամականիշեր ունենք, բայց թղթադրամը գիտեք ինչի տարբերություն, նամականիշը կարող ես ամեն տարի թողարկել միջև 25-30 նամականիշ եւ նրանք բոլորը տարբեր են լինում, բայց թղթադրամը թողարկում ես եւ տարիներ է նրա շրջանառությունը լինի, անթատ այդպես արագ չես կարողանում, որտեւ նրա պատրաստման տեխնոլոգիան եւ այլն եւ այլն, որպես դրամանիշ նա ուրիշ խնդիրներ է լուծում, կարծում եմ նաեւ այստեղ մեր մեջ է, որ մենք մշակութային ազգի ժամանակ է քաղաքական ազգ դառնալու, դեկերտը ունենակ սիմվոլներ, որոնք, այո, որոնք ընդունելի կլինեն բոլորի համար, եւ որովհետեւ այո, իրականում դրամը միայն առույթ չի, այլ նաեւ գաղափարախոսություն է, ինֆորմացիա է, մեսիջ է, որը տկա ժամանակաշրջանի համար ինքը հաղորդում է սերուներին, այ պարոն Կոմենդան, ես գիտեմ, որ գաղափարներ ունեք, որ ինչպես անել, որ մշտապես այդ հիշողությունը մնա, շատ կարճ խնդրեմ պատասխանել, թե ինչպես դրամը պրոպագանդել եւ հիշել, հիշողության մեջ պահպանել եւ սրանով ակավարտենք։ Ճիշտ ասած, դուք ճիշտ եք նշել, որ ընտրվել է նեյտրալ թեման մեր մշակույթի գործիչներ, մյուս կողմից, եթե մենք կփորձենք ցուցադրել այն նոթեր արժեքները, որ մենք ունենք, մենք ուղղակի իրավիճակի չենք լինելու, որովհետեւ տեսեք, ընդամենը լինելու 6 թղթադրամ, ինչպես ընտրել, ինչ ընդդեադրել, դա ուղղակի անշնորհակալ գործ է, եւ ուղղակի ընտրել են երևի նեյտրալ թեմաներ, բայց բացի նամականիշներից գոյություն ունեն հուշադրամներ և հուշամեդալներ, թե բուղակի դրան շրջանառությունը մեծ չի, այո, ճիշտ է, դրանք շրջանառությունը մեծ չի եւ շատ տեղեր չի ասնում, այդ բացեսական կողմը, իսկ դրական կողմը այն է, որ այստեղ ընդգրկված է գրեթե ամեն ինչը, ինչ որ մենք ունենք, ինչ որ մենք ինչ ասելի ունենք, ցույց տալ, ուզենք ցույց տալ, այսինքն դրանը մենք կարանք հասնենք եւ մեզ հասարակությանը եւ արտասահմանում ինչ ազգենք մենք եւ ինչ ունենք, օրինակ շատերը նույնիսկ ուզային էլի թեադրել իրանց թղթադրամի վրա շատ բաներ, իրանց մոտ ընտրությունը կարծում եմ ավելի քիչ է, քան թե մեր հազարավոր դարերի ազգի մոտ, եւ դեպքում հուշադրամները լարացնում են այդ բացը, այդ դեպքում, բայց ինչպես հասցնել, կա երկու տարբերակ, գոյություն ունեցող եւ առաջարկող, գոյություն ունեցողը, որ կենտրոնական բանկում կա այցելուների կենտրոն և այդ հուշադրամները այնտեղ ներկայացված են, ցանկացած մարդը կարող է զանգի, պայմանավորվի և այնտեղ տեսնի, սակայն այստեղ մի հատ բայց կա, ոչ բոլորը ցանկանում են գնալ թանգարան, և թանգարան պետք է գնալ հատուկ ժամերին, ինքս առաջարկում եմ դա տեղադրել որևէ մի զբոսայգում, որպեսզի մարդիկ ցանկացած ժամանակ 24 ժամ տարի, կլոր տարի դեմեր համար կարողանան տեսնել այն, ինչ որ մենք կարող ենք ներկայացնել մեծացրած հուշադրանի մեծացրած կոպիաներով և նույնիսկ այնտեղ բացադրությունով,
դա ինչ է ներկայիս, դա ավելի շատ ինֆորմացիա կփոխանցի հանրությանը, քան թե մենք ուղղակի թողարկենք անդադ փոփոխվող ուշադրամները, կամ թղթադրամները։ Ընդունելի է դա, իհարկե։ Օրինակ, այսինքն մի հատ չերկա, դա մեզ մոտ Երևանում բացել այսինքն զբոսայգի, որտեղ ներկայացված կլինեն մեր ուշադրամները և ուշամեդալները նաև, որտեղ մեկը մյուսին լրացնում է։ Եվ այդ դեպքում մենք կարողանանք ներկայացնել գրեթե ամեն ինչը, ինչ որ մենք կարող ենք ներկայացնել։ Շնորհակալ եմ, մեր ժամանակը ավարտվեց հետաքրքիր զրույցի համար։ Անկախ ամեն ինչից, դրամը նորից ոչ միայն արժույթ է, այլ նաև սիմվոլ է, խորհրդանիշը պետության, պետականության և իր մեջ պարունակող տեղեկատվության, այն պիտի նաև ծառայի այն դերակատարմանը փաստորեն, որին հասարակությունը, այլ ոչ միայն փող մշակութային արժեք, վերացնի նաև մշակութային արժեք։ Ուսան, որ ժամանակի ընթացքում մեր խորհրդանիշեր ավելի պատկերները, որը ներառված են դրամի վրա, ավելի կհարստանան, գեղեցկանան և ավելի հենց այս խնդրին ուղված հաղորդագրություններ կպարունակեն հասարակության համար։ Այսպես, սիրելի հեռուստադիտողներ, մեր հերթական անդրադարձը նվիրված էր ազգային խորհրդանիշներից մեկին, ազգային դրամին։ Մնացեք հաղորդությամբ, կհանդիպենք հաջորդ չաբաթ։